Արցախցի կանայք այսօր Կոռնիձորում պատրեցին Ալիևի կեղծավոր դեմքը։ Նրանք իրենց ակցիայով ցույց տվեցին, որ Արցախի կյանքի ճանապարհով անցնելը անհնար է, հակառակ Բաքվի պնդումներին, թե հայերը ազատ անցնում են այդ միջանցքով։ Երևանից եկած արցախցի կանանց խումբը հայկական անցակետից չկարողացավ շարունակել ճանապարհը դեպի Հակարիի կամուրջ, որտեղ ապօրինի անցակետ է տեղադրել Ադրբեջանը։ Ադրբեջանցիները ստում են այս ճանապարհով, հնարավոր չի ոչ մարդկանց տեղաշարժը, ոչ էլ ապրանքների։ Եվ դուք դա ձեր աչքերով տեսել եք, քանի ժամ է այստեղ մենք կանգնած ենք, ոչ մի մեքենա, ոչ այս կողմ, ոչ այն կողմ չի շարժվել։ Վերադարձ դեպի դիզակ հասարակական կազմակերպության ղեկավար Մարգարիտա Քարամյանի խոսքով, ադրբեջանական հանցագործության մասին փաստեր են պետք միջազգային հանրությանը, եւ ահա ինքն այստեղ է աշխարհին ասելու, որ չի կարողանում գնալ տուն հարազատների մոտ։ Ես հադրութեցիս, իմ ընտանիքը հիմա Ստեփանակերտում է, ես չեմ կարողանում արդեն 7 ամիս է իմ ընտանիքի հետ ոչ մի կապ չունեմ։ Ավելի քան 3 ժամ Կոռնիձորի անցակետում սպասելուց հետո ակցիայի մասնակիցները ստիպած եղան վերադառնալ Երևան։ Ռուս խաղաղապահների հետ բանակցությունները որևէ արդյունք չէին տվել։ Ըստ կազմակերպիչների ռուսներն ասել են, որ չեն կարող երաշխավորել իրենց անվտանգությունը։ Այսօր ինձ համար ոչ մի բան տարօրինակ բան չի եղել։ Մենք այս ամենը գիտեինք, մենք արդեն 7 ամիս է սրա մասին գիտեինք, եւ իմ նպատակն էր, որպեսզի սրա մասին շատ ավելի լայն շրջանակներ իմանան, եւ արտասահմանում, եւ Հայաստանում, եւ ամբողջ աշխարհում։ Սա էր իմ նպատակը, որ ես ապացուցեմ, որ այս ճանապարհը չի գործում։ Արցախցի կանանց դեպի Բերձոր միջանցք ուղեկցում էին ոչ միայն տեղական, այլև արտասահմանյան լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Մեր արտասահմանցի գործընկերներից մեկի հետ ենք խոսել, լսենք, թե ինչ է ասում։ Очень хочется мира Армении. Խաղաղություն ենք ցանկանում առաջին հերթին Հայաստանին, քանի որ այն մեզ համար դարձել է երկրորդ հայրենիք։ Մենք շատ շնորհակալ ենք այս երկրին ընդունելության համար։ Այստեղ ենք արդեն 1 տարի։ Չենք ցանկանում, որ հաղթի Ալիևների բռնապետությունը։ Ադրբեջանին ցանկանում ենք, որ ազատվի բռնապետությունից։ Մենք այս պահին գորիսում ենք, որտեղ արդեն զրուցել ենք այստեղ ամիսներով արգելափակված Լաչինի միջանցքի բացմանը անհամբեր սպասող արցախցիների հետ։ Այս մասին պատմող ռեպորտաժը Հայլուրի վաղվա թողարկումներում։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր, Սյունիք։